Ստեփանակերտի բնակիչներ, ձերբակում է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համայնքապետի թեկնածու Լյուդվիգ Գյուլնազարյանը։ Համար առաջինն ենք։ Եղավ։ Դուք անցած անգամ էլ մեզ օգնել եք, սատարել եք, որի համար նորից շնորհակալ ենք, խնդրենք այս անգամ էլ գաք, մեր կողքը կանգնեք։ Միանշանակ, միանշանակ։ Շատ գոհ ենք ձեզանից, շատ։ Լյուդվիգ ջան, այնպես չի, որ առաջի անգամ ենք ձեզ արդեն, տեսեք ձեր կատարած աշխատանքը։ Ոնց եք։ Ես էլ Արիսի տղեն եմ։ Տղեն ես, հա։ Հա, Մերն տղեն է, իրեն է։ Մենք էլ ամսի 30-ին ընտրությունների ենք, մենք քվեաթերթիկում համար առաջինն ենք, կխնդրենք ձեզ, ձեր լավ ընտանիքին, այս լավ տանը գաք, քվեարկեք մեր օգտին։ Ընտրեք զարգացումը։ Ընտրեք զարգացումը։ Ամսի 30-ին մեր ընտրություններն ա, մենք էլ քվեաթերթիկում համար առաջինն ենք։ Էդիկ մենք գիտենք ու տենց էլ կա, Գիտենք, որ գիտենք, ձեր դիրքորոշումը դուք անցած անգամ էլ եք հայտնել, պրայմերիզին էլ եք հայտնել, հիմա էլ գիտենք։ Շնորհակալ ենք։ Բոլորը գոհ են քեզանից։ Բոլորը, բոլորը, այս լուսավորության համար, ամեն ինչի համար։ Շնորհակալ ենք։ Մենք էլ ձեզանից ենք շնորհակալ։ Այս փողոցների այս ասֆալտը, որ տեսնում եք, այս լուսավորությունը, որ մարդիկ գիշերները հանգիստ քայլում են։ Էլ ինչ նշեմ, Դա պարոն Գյուլնազարյանի անպայման, այո, այո։ Ու ինքը միշտ անցնում է, հարցնում է բնակիչներին, հետևում է աշխատանքներին։ Ոնց ես։ Էսի տանք ձեզ ու իրազեկենք, որ ամսի 30-ին գաք, քվեարկեք որ համարի օգտին։ Առաջին, առաջին։ Շնորհակալ ենք ձեզանից։ Այո, Շնորհակալ ենք։ քվեաթերթիկ համար 1։ Բոլորն էլ թող իմանան։ Լյուդվիգ Գյուլնազարյան, այո։ Շնորհակալ ենք, ախպեր ջան։ Քվեաթերթիկում համար 1-ն ենք։ Այո, լսում եմ, այդ մեծ սիրով կմասնակցենք եւ կընտրենք։ Շնորհակալ ենք, գիտենք։ Մեզնից կախված է կանենք, գյուղի համար ամեն ինչ անում եք, լավ աշխատում եք, մենք էլ ձեր թիկունքին պիտի կանգնած լինենք։ Ձեր ձոր հասել ենք, որ ասենք ամսի 30-ին ընտրության ենք, մենք էլ քվեաթերթիկում համար առաջինն ենք։ Մենք մեծ սիրով տեղյակ ենք արդեն։ Շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Գոհ եք կատարված աշխատանքից։ Այո, իհարկե։ Մեր փողոցը տարիներ շարունակ շատ անմխիթար վիճակում ա եղել, բայց այս տարի արդեն ունենք բարեկեցիկ փողոց, որը սիրով համ մեր երեխեքի համար ա լավ, համ մեր համար։ Շատ լավ ա, շատ շնորհակալ եմ։ Միշտ մասնակցել ենք ակտիվ, մեր պարտքն ենք համարել որպես Փարաքարցի, բնիկ Փարաքարցի։ Պատրաստվում ենք ընտրության ու կընտրենք մեր իմացած թեկնածուին։